Եղավ առաջարկը, ինչպես գիտեք, Արտակոսյանին աշխատում էինք Արարատ Արմենիայում։ Նրա հետ խոսելուց հետո որոշեցի, որ վերադառնամ Փյունիկ։ Շատ մեծ դեր ուներ, որովհետև Օսեանին շուտվանից եմ ճանաչում, իրար հետ եղել ենք երիտասարդական հավաքականում, հետո Արարատ Արմենիայում։ Կարելի ասել, որ որոշիչ դեր ա եղել որ Օսեանն է գլխավորել Փյունիկը։ Դե փոփոխությունները շատ են, ամբողջ ղեկավարությունն ա փոխվել, թե ֆուտբոլիստները, թե մարզիչները, կարելի ասել իմ խաղացած տարիներից Փյունիկից երևի շատ քչերն են մնացել հենց Փյունիկում։ Փոփոխությունները շատ են, կարծում եմ սա նոր թիմ է, նոր մարտահրավերներով եւ նոր ամբիցիաներով։ Արդեն երևի մեկ շաբաթ անցկացնում ենք Դիլիջանում ուսումնամարզական ավակ, լավ կոլեկտիվ է ավակվել, կան լավ ֆուտբոլիստներ, ինչպես փորձառու, այնպես էլ երիտասարդներ։ Ամեն ինչ անելու ենք ու համոզված եմ, որ մեր մոտ ամեն ինչ ստացվելու է, մինչև առաջնությունը լավ ֆունկցիոնալ առումով, լավ մոտենալով առաջնությանը պետք է պայքարենք մենակ ամենաբարձր տեղերի համար։ Ուժեղացել է, ինչը ցույց տվեց անցած երկու առաջնությունները, Արարատ Արմենիայով երկու անգամ չեմպիոն դարձանք, բայց հեշտ չի տրվել չեմպիոնությունը, շատ է ուժեղացել համեմատած նախորդ առաջնությունների։ Երկրպագուներին կոշկանեմ աջակցեն մեզ, կան մարզադաշ, եթե հնարավոր լինի այս պանդեմիայից հետո, աջակցեն մեզ, մենք էլ մեր խաղով կփորձենք ուրախացնենք մեր երկրպագուներին։